Ողջունում եմ Հանրային ռադիոյի ընկերներին։ Այսօր հաջողության նոտայի հյուրը ես եմ, Լիլիթ Շահնազարյանս, Էլֆոր հաշվապահական կենտրոնի հիմնադիր, գործադիր տնօրեն։ Սիրով եկել եմ հյուր, շնորհակալ եմ հրավերի համար, Տիգրան։ Զրուցելու բնականաբար եւ այլն, անկեղծ զրույցի բռնվելու ես եւս ողջունում եմ եւ ձեզ եւ մեր լսարանին հաջողության նոտայի հերթականն է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում։ Այսօր մենք կուղևորվենք դեպի ֆինանսների աշխարհ եւ այդ աշխարհում ես կօգնի կողմնորոշվել իմ այսօրվա հյուրը, մասնագիտությամբ հաշապան, նաեւ գործարար Լիլիթ Շահնազարյանը, եւս մեկ անգամ ողջունում, ինչպես արդեն հասկացաք, Լիլիթը նաեւ ունի իր հիմնադրած հասարակական հաշապական կենտրոնը, որի մասին մենք դեռ կխոսենք, ինչպես հա լինել մեր օրյա եւ տանտիկին, մայրիկ, երեք զավակներին նաև լինել գործարար, զբաղվել գործնեությամբ, աշխապահական գործնեությամբ, այդ ամենին մենք դեռ կանդրադառնանք։ Իհարկե կար կարծատիպ խորհրդայության տարիներին հաշապահությունը, հաշապահության, այսպես ասպարես, հիմնականում, չգիտեմ, չի ասի ընդհուված էր, բայց ավելի շատ, այսպես, ընդհուված էր տեսնել տղամարդկանց։ Դուք նախընտրեցիք մարքեթինգի եւ բիզնեսի կառավարման ֆակուլտետը Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի, այդ որոշումը ո՞ւմն էր կամ դրանից առաջ գուցե քննարկումին այլ տարբերակներ։ Ուրեմն իմ ճանապարհը մի փոքր ոչ ստանդարտ է եղել, այսինքն ես դեռ մանկուց արդեն շփվել եմ թվերի, թղթերի հետ, փաստաթղթերի հետ, մանկական խաղերի ժամանակ, որ տունտունիկ են խանում, խաղում, խանութ-խանութ, մենք աշխատում էինք քրոջս հետ, քանի որ մայրս հաշվապահ էր, մենք խաղում էինք հաշվապահական թղթերով, բլանկներ էինք լրացնում, հաշիվներ էինք դուրս գրում, եւ այդպես մանկուց արդեն այդ մասնագիտությունը իմ մեջ էր։ Եվ երբ որ արդեն եկավ ժամանակը կողմնորոշվելու մասնագիտական ընտրության մեջ, կարծես թե արդեն որոշված էր, որ ես պետք է լինեմ հաշվապահ։ Իսկ մայրիկի ուղին պետք է շարունակեմ։ Մայրիկի, տատիկի, պապիկի, որոնք ֆինանսիստներ են եղել, բանկային համակարգում, գլխավոր հաշվապահներ, հետո մաման, եւ հետո մենք արդեն այդպես շարունակվեց։ Որոշումը արդեն ինքստինքյան եկավ։ Եվ ես արդեն ֆինանսական ուղղությամբ գնացի։ Ընդ որում այդ տարիներին ես սովորում էի մակրամե, նկարչություն, ասեղնագործություն, խիստ շրջապատը զարմացած էր այդ արվեստից, ինչի միանգամից այդպիսի շեղում, միանգամից տնտեսագիտական ֆինանսական ուղղություն, բայց ես շատ սիրով էի այդ քայլը արել, եւ դա արդեն որոշված էր։ Ես նույնիսկ 16 տարեկան էի, դեռ անչափահաս էի, արդեն վարում էի կազմակերպության հաշվառում։ Արդեն քայլերը կային։ Այսինքն դա գեներով փոխանցվել էր, հասկացա, սերնտեսերունդ, եւ դուք պիտի շարունակեք այդ ճանապարհը։ Այո, 16-15 տարեկանում արդեն ես վարում էի հաշվառում։ 18-ը դեռ չէր լրացել, 17 տարեկան է, ես ընդունվեցի այն ժամանակ Հայ Խնայ բանկը։ Բանկում զարմանում էին, որ ինչպես կարող է անչափահաս մարդը, որը դեռ 18-ը չի լրացել, աշխատի բանկային համակարգում։ Բայց ես չգիտես ինչի արդեն ընդունվել էի, պրակտիկայի ժամանակ այնտեղ արդեն դրսևորվել էի որպես լավ պրակտիկանտ եւ անցել էի աշխատանքի։ Եվ այն ծանր տարիները, երբ որ ռուբլին դրամ դարձավ, վաուչերներ, ես այդ տարիներին արդեն աշխատում էի բանկային համակարգում։ Բայց երկու տարի բանկային համակարգում աշխատելով ես որոշեցի դուրս գամ արդեն կազմակերպությունների հաշվառման, արդեն որպես գլխավոր հաշվապահ հաշվառման վարում, որպես գլխավոր հաշվապահ աշխատելով։ Եկեք այսպես բացենք, հա, ճակերտները, այ ավելի հանրամաճել լեզով փորձենք հասկանալ, ով է հաշվապահը։ Հաշվապահը հաշվառում է կազմակերպության միջոցները եւ դրանց առաջացման աղբյուրները, ավելի պարզ ասեմ։ Երբ որ կա բիզնես, բիզնեսը որպիսի գործունեություն ծավալի, պետք է ներդրումներ։ Լավ։ Սկզբնական ներդրումներ, եթե սկզբնական ներդրումները չեն բավարարում արդեն ակտիվներ ձեռք բերել, այլ միջոցներից էլ են ներդրումներ կատարվում, բանկերից, վարկային կազմակերպություններից, որպիսի միջոցներ հայթայթվեն եւ արդեն գործունեությունը սկսվի։ Այ հաշվապահական հաշվառումը վարում է այդ միջոցների եւ դրանց առաջացման աղբյուրների շարժը։
Այսինքն կառավարում է թվալ կազմակերպության ֆինանսական միջոցները։ Հաշապահը այդ ամենը, հա, իր ձեռքի տակ է փաստորեն։ Ամբողջությամբ սկզբնական հաշվառումը, դրանց շարժը, վերջնական մնացորդները, եւ դա ներկայացնում է արդեն օգտագործողներին, իսկ օգտագործողները հիմնադիրներն են, բանկերն են, պետությունն է, աշխատակիցներն են, որպիսի իրեն կարողանան ճիշտ որոշումներ կայացնել։ Ինչ կամային հատկություններով պիտի օժտված լինի հաշապահը։ Ազնվություն, հստակություն, աշխատասիրություն շատ կարևոր է, աշխատասիրություն և շարունակական մասնագիտական զարգացում։ Պետք է պատրաստ լինի շարունակական մասնագիտական զարգացման։ Գերլարում է պահանջում աշխատանքը, վերջո թվերի հետ է կապված, և այն էլ կարելի ասել կազմակերպության ճակատագիրն է այդ թվերը։ Որոշում փոքրիկ շեղում, փոքրիկ սխալ, և կարող է կազմակերպությունը կանգնել փակման եսրին։ Այդ տեսանկյունից եթե նայենք, հա, այ գնոջ համար բարդ չէ։ Չէ ասի։ Գիտեք, ուրեմն շատ կարևոր է սիրել մասնագիտությունը։ Սիրել, սովորել, սովորել եւ նորից կրկնեմ, շարունակաբար զարգանալ, որովհետեւ այս մասնագիտությունը, ինչպես շատ մասնագիտություններ իհարկե, սիրում է շարունակական զարգացումը, անընդհատ ինքնակրթումը, անընդհատ տրեյնինգների մասնակցություն, քննարկումներ, անընդհատ ուսումնասիրություն, հետևել օրենսդրական փոփոխություններին, ստանդարտներին, շարունակական զարգացում։ Եվ ամենակարևորը, երբ որ սիրում ես մասնագիտությունը, դու արդեն աշխատում ես։ Շարունակելով մեր զրույցը, ես միշտ իմ հյուրերի հետ անպայման նաև ուզում եմ որպեսզի հիշենք ուսանողական տարիները, որովհետև դա մի ժամանակահատված է, որ շատ կարևոր դերակատարում է ունենում յուրաքանչյուրի անցած ուղղընթացքում։ Ձեզ համար ինչպեսին էին ուսանողական տարիները։ Ուրեմն ես երկու անգամ եմ ուսանողական տարիներ ունեցել, այսինքն երկու անգամ ավարտել եմ։ Առաջինը շատ հետարքիր, եւ ելի եմ ասում, քանի որ արդեն այդ աշխարը, հաշվապահական աշխարը ինձ ծանոթ էր, ես հաճույքով սովորում էի եւ օգնում էի իմ ուսանող ընկերներին, շատ հետարքիր էր, բայց այ երկրորդը ոչ ստանդարտ էր, որովհետեւ ես 35 տարեկան էի արդեն, երրորդ բալիկով հղի էի, եւ ես որոշեցի, որ տնտեսագիտական համալսարանն էլ ավարտեմ, եւ 18 տարեկան ուսանողներ, ես 35 տարեկան արդեն որոշակի որակավորումներ ունեցող արդեն մասնագետ, կենտրոնական բանկի որակավորում ունեցող, ֆինանսների նախարարության որակավորում ունեցող, եւ որոշել էի սովորեի, եւ արդեն նորից կրկնեմ, երրորդ բալիկով հղի, եւ այդպես ուսանողների հետ գնում էի դասերի, իհարկե հերակա ուսուցման։ Հետարքիր էր, շատ հետարքիր էր, երբ որ կողքից հետևում ես այդ երիտասարդների այդ առաջին քայլերը, որ մտնում են կյանք։ Իսկ առաջին բուհի ընթացքում, առաջին բուհի ընթացքում շատ հետարքիր, քանի որ ես սիրում էի մասնագիտությունը, արդեն ծանոթ էի մասնագիտությանը, աշխատում էի մասնագիտությունով, եւ եթե մյուս ուսանողները եկել էին, առաջին քայլեր էին անում, նոր-նոր ծանոթանում էին հաշվապահական հաշվառման սկզբունքներին, ես արդեն վարում էի հաշվառում, եւ ինձ համար շատ հետարքիր էր, եւ նաեւ օգնական էի ընկերներիս համար։ Խոսքը Երևանի պետական ֆինանսատնտեսագիտական տեխնիկոմի մասին է։ Այո։ Ահա, որտեղ դուք ընտրեցիք հաշվառումը խնայողական բանկերում ուղղությունը։ Այ մի փոքր, հա, դարձել ոլորտից հեռու մարդկանց համար փորձենք հասկանալ, այ ինչպես կողմնորոշվել ընտրելով առասարակ ֆինանսական ճանապարհը, եւ երբ է գալիս այն պահը, երբ դու մի խաչմերուկում ես, որտեղ արդեն պետք է ընտրես նեղ ճյուղավորում, նեղ մասնագիտական։ Ես ասեմ, դա ինստինկտյան էր ստացվել, այսինքն ես ընտրել էի ֆինանսական ճյուղը, տնտեսագիտական ճյուղը, եւ ուղղակի այդպես ստացվեց, որ Հայ Խնայբանկի հաշվառումը Հայ Խնայբանկում այդ բաժինը ընտրեցի։ Բայց այսօր ես ուղղակի խորհուրդ կտամ մեր երիտասարդներին, ովքեր նոր պետք է քայլեր կատարեն կյանքում, խորհուրդ կտամ, որ ներդրում անեն իրենց վրա, նախ կողմնորոշվեն մասնագիտական ընտրության հարցում։ Այսօրի միջայլոց արդեն մոտ 4-5 տարի է ես այդ քայլերը նկատում եմ բուհերում, քոլեջներում, ավագ դպրոցներում, կազմակերպում են շատ հետարքիր շարք մասնագիտական կողմնորոշման հարցում։ Այո, շատ հետարքիր։ Այո, եւ մեր կենտրոնում, Էլֆոր հաշվապահական կենտրոնում մենք ընդունում ենք Հերացու ավագ դպրոցից, Գլադորից, տարբեր քոլեջներից ուսանողների, որպիսի կողմնորոշվեն մասնագիտության հարցում։
փոքրիկ տրեյնինգներ ենք անցկացնում, ներկայացնում ենք մասնագիտությունը, որպեսզի իհարկե երեխաներին, պատանիներին դժվար է շուտ կողմնորոշվել, եւ որպես կանոն բժիշկների ընտանիքներից բժիշկներ են դուրս գալիս, հա, դերասանների ընտանիքներից, այո, բայց այսօր մի տեսակ այդ կարծրատիպը կոտրվել է, երեխաները ավելի անկախ են եւ իրենք ունեն իրենց նախասիրությունները։ Եվ երբ որ գալիս են մեր մոտ ուսանողները, աշակերտները, ես փորձում եմ այն սերը, որ կա իմ մոտ դեպի մասնագիտությունը, փոխանցել իրենց։ Փոխանցել եւ այդ կարճ 1-2 ժամյա տրեյնինգի ընթացքում ներկայացնել մասնագիտության հետարքությունները, որպեսզի իրենք էլ ոգևորվեն, եթե սիրում են այդ մասնագիտությունը, ավելի հստակ լինի իրենց որոշումը, բայց անպայման պետք է մասնագիտանան ուսանողները, աշակերտները, պատանիները, ներդրում կատարեն իրենց վրա, որպիսի որպես մասնագետ արդեն դուրս գան կյանք։ Դա շատ կարևոր է։ Ես ուզում հասկանալ այդ թվերի եւ հաշվարկների աշխարհում ներշնչանքի աղբյուրը որտեղից է գալիս։ Եթե բժշկության մեջ բնականաբար յուրաքանչյուր ապաքինված հիվանդը արդեն հա մեծ ցուցանիշ է եւ դա է մոտիվացնում նաեւ ներշնչում մասնագետին, ապա հաշվարկների թվերի աշխարհում ինչից կարելի է մոտիվացվել։ Ոչ, շատ հետաքրքիր մասնագիտություն է, շատ։ Հենց թվերը իրենց, տեսեք, մենք այսօր շատ մոդայիկ մասնագիտություն է հաշվապահական հաշվառումը կոչվում, շատ պահանջարկ ունեցող, բայց հաշվառման հիմքերը դեռ 5000 տարի առաջվանից գալիս են։ Բայց 15-րդ դարը կարելի է դնել որպես ժամանակակից հաշվապահական հաշվառման սկիզբը։ Օրինակ Բենեդետո Կոտրուլին, որը իտալացի վաճառական է եղել, իսկ այն ժամանակ մեկ մարդը իր մեջ հավաքում էր մի շարք մասնագիտություններ, և փիլիսոփայություն, և հաշվառում, իհարկե դա դարերում չի եղել հաշվապահական հաշվառում, կոչվել է առևտրային մաթեմատիկա, և փիլիսոփայությունը հիմք ա եղել նաև այս մասնագիտության։ Հենց մենակ բալանսը, հաշվեկշիռը մեծ փիլիսոփայություն ունի իր մեջ։ Բալանս նշանակում է երկու կողմ ունեցող, և հաշվապահական հաշվեկշիռը, դա այդ բալանսն է, ունի երկու կողմ, որի երկու կողմերը միշտ բալանսի մեջ են, հավասար են իրար։ Եվ եթե լինում է պահ, որ այդ հաշվեկշիռը չի համընկնում, նշանակում է մենք սխալվել ենք։ Այսինքն մարդկային գործոն այստեղ մեծ դեր ունի։ Մեծ դեր ունի։ Այսինքն հաշվեկշիռը ինստինկտյան պետք է հավասար լինի, հաշվեկշռված լինի։ Եթե կա թեր անհամապատասխանություն, նշանակում է մենք սխալվել ենք։ Եթե ասեմ, նաև կյանքում է այդպես։ Եթե մեր կյանքում, եթե լինում է ինչ-որ մի բան, որ մենք սխալվել ենք, ինչ-որ մի բան այնպես չի, մեզ խաբել են, մեզ դավաճանել են, մեզ նեղացրել են, հա, այդ դա էլ է բալանս, ուրեմն բալանսը խախտվել է, էլի սխալը նշանակում է մեզանից է գալիս, մենք պետք է գտնենք մեր սխալը, թե որտեղ ենք սխալվել, որ այդ բալանսը կորցրել ենք։ Դե, եթե հիմնարկության, հա, հաշվեկշիռի գործում բնականաբար կամ մարդկային գործում, ապա կյանքում գուցե եւ դժվար է գտնել այդ պատճառը, ինչպես բերել այն ներդաշնակության եւ բալանսի բերել։ Արդեն այն միտքը, որ մենք արդեն իսկ գիտակցենք, որ մենք սխալվել ենք, երևի սխալը ավելի հեշտ կլինի գտնել, որովհետեւ հիմնականում երբ որ մի բան այնպես չի, մենք միշտ սխալ ուրիշի մեջ ենք ման գալիս։ Իսկ այ բալանսի, հաշվապահական բալանսի սկզբունքը նա է, որ ուրեմն մենք ենք սխալվել, եթե հավասար չի մեր հաշվեկշիռը։ Շատ հետաքրքիր օրինակ բերեցի, գիտեք, ես ինձ նաև դա այսպես է շարժեց միտքս, որպեսզի մենք զուգահեռներ տանենք դեպի կյանք։ Այ կյանքում ձեզ մոտ, այ ֆինանսիստի մոտ առհասարակ կարելի դիտարկել, հա, կյանքը որպես նաև հաշվեկշիռ։ Անպայման։ Մեծ հաշվով։ Անպայման։ Եվ ես ասեմ, այդ երկու կողմը հաշվեկշիռի, նաև գիտեք ինչն է հաստատում, որ կյանքում ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի հաշվին է, երբեք չես կարող միաժամանակ երկու կողմն էլ բավարարես, մի կողմը մյուս կողմի հաշվին է։ Գործում գուցե հնարավոր է դա թվերով բերել, այդ բալանսը ստանալ, իսկ այ կյանքում այ ինչն է դուժել առհասարակ, եթե այսպես նայում եք անցած ճանապարհին, որ այդպես էլ չեք կարողացել բերել այդ հաշվեկշիռին։ Այ ասեմ, ես ունեմ 3 բալիկ, տղաներս արդեն մեծ են, մեկը ծառայում է միջնեկը, մեծ արդեն ավարտել,
Եվ ես հիշում եմ այն առաջին քայլերը, երբ որ իրենք դպրոց էին գնում, եւ պետք էր մասնիկներ գրել, այդ մասնիկները ես իրենց հետ չեմ գրել։ Դասապատրաստողն է գրել, որովհետեւ ես չէի կարողանա եւ աշխատել, եւ մասնիկներ գրել։ Այսինքն, բերեմ նույն խոսքս, որ ես չէի կարող եւ աշխատել, եւ նա անել, քան ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի հաշվին է լինում։ Հենց դա էլ, հենց այդ բալանսն է, որ ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի հաշվին է։ Բայց ես փորձել եմ իհարկե տարիների ընթացքում դա վերականգնել, ինչ-որ ձևով լրացնել, կոմպենսացնել, այո, որպեսզի բացը չլինի։ Ելիտ ընտրելով ֆինանսական ասպարեզը, ինչին պետք է պատրաստ լինի այսօրվա դպրոցականն ու ուսանողը, երիտասարդը, կոմերցիոն տեսանկյունից այն, որ գրավիչ է, դա փաստ է, բնականաբար, եւ անկախ նրանից ծնողները այդ ասպարեզից են թե ոչ, յուրաքանչյուրն էլ ուզում է, որպեսզի հա իր զավակը ընտրի կոմերցիոն տեսանկյունից, այսպես գրավիչ ասպարեզ, որտեղ շատ ավելի հա հեշտ գուցե եւ աշխատանք գտնի եւ կարողանա վաստակել, բայց ինչին պիտի պատրաստ լինի երիտասարդը ընտրելով այս ասպարեզը, ինչ հիմնական կարևոր դժվարություններ կան։ Հիմնական կարևոր դժվարությունը աշխատանքի ընդունումն է, այսինքն տեղավորվել աշխատանքի։ Դե մասնավոր կազմակերպությունները շատ են, հա, գնալ եւ առաջարկել։ Բայց բուհ ավարտելուց հետո պարտադիր պետք է մասնագիտանալ ինչ-որ միտեղ։ Ավելի հմտություններ ձեռք բերել, պրակտիկ դիպլոմ ունենալը քիչ է, դա դեռ հաշապատ հաշապատություն չէ, ցավոք իհարկե, բայց այսօր միայն դիպլոմ ունենալը դա բավարար չէ, եւ հաջորդ քայլը պետք է լինի պրակտիկայի ձեռքբերումը, ինչ որ մի հատ մասնագիտական կառույցում վերապատրաստվել, ավելի պրակտիկ գիտելիքներ նաեւ ձեռքբերել, իհարկե չեմ ուզում թերագնահատել տեսական գիտելիքները, տեսական գիտելիքներ ունենալուց հետո արդեն նոր պրակտիկ ինչ որ հմտություններ ձեռք բերել։ Բայց այսօր մեր երիտասարդները մի փոքր խնդրի առաջ են կանգնած, որովհետև սկսնակին ոչ մեկ չի ընդունում աշխատանքի։ Այո, փորձ ունի եւ վերջ։ Եվ ես ձեզ ասեմ, IELTS-ի հաշվապահական կենտրոնի սկզբունքների մեջ է մտնում նաեւ սկսնակներին աշխատանքի տեղավորումը։ Վերապատրաստելուց հետո, այո, նոր աշխատանքի տեղավորումը։ Մեր աշխատակիցները մոտ 20 հոգի բոլորը ավարտել են Էլֆոր հաշվապահական կենտրոնի դասընթացները, եւ հենց մենք դասընթացից հետո ապահել ենք մեզ մոտ կենտրոնում աշխատանքի, եւ շատերին էլ օգնել ենք տեղավորել աշխատանքի, որովհետեւ այսօր կրկնում եմ, շատ բարդ է սկսնակների աշխատանքը, շատ բարդ, ոչ մի գործատու չի համաձայնվում ներդրում կատարել սկսնակի վրա, սովորեցնել եւ նոր արդեն կյանք ճանապարհը։ Գուցե եւ հետո դժվար է պահել այդ մասնագետին, բնականաբար հա ներդրում անելուց հետո նա գուցե լքում է այդ աշխատանքը։ Կա այդ խնդիրը, եւ բոլոր բնագավառներում այդ խնդիրը կա, ընդունում ես սկսնակին, սովորեցնում ես, եւ հետո արդեն ինքը դառնալով մասնագետ փնտրում է ավելի բարձր աշխատավարձով, կամ էլ արդեն գնում է ուրիշի մոտ աշխատանքի, այդ խնդիրը կա, այո, բայց ուսանողներին ուղղակի հորդորում եմ սովորել աշխատել, ներդրում կատարել, հաճախել տրեյնինգների, սեմինարների, դասընթացների, շփվել պրակտիկ հաշվապահների հետ, փորձի փոխանակում կատարել, կարդալ շատ։ Գիտեք, այնպես չի, որ սովորողը աշխատանք չի գտնում։ Միշտ արդյունք կա, եւ ես ձեզ ասեմ, ինձ շատ հաճախ են դիմում լավ հաշվապահ, լավ մասնագետ պահանջարկ ունենալու կապակցությամբ, եւ ես ինքս մեր մոտ ավարտած ուսանողներին միջնորդում եմ, որպեսզի ընդունեն աշխատանքի, այո։ Կադրերի պակաս կա, իսկ այ աշխատատեղ։ Այո, աշխատատեղ էլ կա։ Տեսեք, թվում է, ասում ենք չկա աշխատատեղ, բայց կա աշխատատեղ։ Հաճախ դիմում են գործընկերները, խնդրում ենք մի հատ լավ մասնագետ, մի հատ լավ ճպտերես, տարական հմտություններ ունեցող մարդ ուղարկեք մեզ մոտ աշխատանքի, եւ այ դա ընտրելն է ավելի դժվար, բայց կան։ Նաեւ ինչ պարտադիր էլի պայման ասեմ, մինչև մասնագետ լինելը նաեւ պետք են համակարգչային հմտություններ, որովհետեւ այսօր շատ մասնագիտություններ կան, արդեն անցել են համակարգչային, առաջվա թուղթը գրիչն ու եւ մատյանները հաշվապահական արդիական չեն ի վերջո։ Այո, գալիս են, տեսեք, հաշվապահական հաշվառումը սովորում են, եւ տարական գիտելիքներ չունեն համակարգչի հետ աշխատելու հետ։ Այ երիտասարդներին շատ կուզենամ հորդորեմ, որ սովորեն, գոնե տարական գիտելիքներ ունենան համակարգչային հմտությունների հետ կապված,
Ձեր պարագայում թեև դուք սկսել եք, հա, արդեն շուկայում եք շատ վաղ տարիքից, բնականաբար, այսպես գեներով փոխանցված, այնուամենայնիվ դժվարություններ եղան առհասարակ այ սկզբնական ժամանակահատվածում ուրույն տեղ է գտնելու աշխատաշուկայում։ Ես ասեմ, այնքան հարթ է անցել իմ ճանապարհը, որովհետև ես սիրել եմ, ես ինքս եղել այդ աշխատատեղեր, որ ասել եմ անվճար կաշխատեմ, ինձ պետք էր մոտենալ հաշվառմանը, մոտենալ, աշխատել, եղել է այդ թվերին 90-ական, 95-6 թվերին, նույնիսկ եղել է մի քանի տարի աշխատավարձ չենք ստացել, որովհետև ծանր տարիներ էին, բայց ես աշխատել եմ, հաճույքով եմ աշխատել, սիրելով մասնագիտությանն եմ աշխատել։ Երիտասարդը կաշխատի անվճար։ Կրճատվել է, գիտեք, կրճատվել են այդ թիվը, չնայած կան, գալիս են ասում են, այ մեզ ընդունեք պրակտիկայի, մենք անվճար կաշխատենք, բայց դա այնպիսի տոնով են ասում, որ քեզ են ուզում ինչ-որ մի բանով ընդառաջ գնացած լինել, ոչ թե դա իրենց է պետք, որպեսզի փորձ ձեռք բերեն։ Ես տեսնում եմ ձեր աշխատավայրերի հաճախակի փոփոխությունը, և պետական, և մասնավոր կենտրոնական բանկ, ֆինանսների նախարարությունը, և մասնավոր այլ կազմակերպություններ հաշապայի համար հաճախակի կոլեկտիվներ փոխել և առնչվել այս կամ այն հիմնարկության ֆինանսական, այսպես համակարգի հետ դժվար չէ, և առհասարակ պարտադիր է դա, թե խորհրդատերում մնալ մեկտեղ և ընկղմվել այդ հիմնարկի գործերի մեջ, ինչպես ասում են։ Ճիշտ եք ասում, բայց այդ շարքը, որ դուք տեսնում եք, ուրեմն տեսեք ինչպես է եղել։ Հաշվապահը ինքը ունի ազատ գրաֆիկով աշխատելու հնարավորություն, այսինքն ես աշխատել եմ մեկ հիմնական տեղում և զուգահեռ մի քանի, այո, կազմակերպությունների հաշվառում եմ վարել արդեն հիմնական աշխատավայրում, դրա համար այդ ցանկը դուք մեծ եք տեսնում։ Ցանկը մեծ է և տպավորիչ, ես կասեմ։ Լիլիթ, հաշապահության մեջ հին և նոր հասկացություն գոյություն ունի, թե ոչ, մոտեցումների առումով, այս ասում է սա հին հաշապահություն է, սա հին մոտեցում է, կամ ուծ և նոր է։ Այո, գոյություն ունի, և Հայաստանը շատ հարթ այդ անցումը կատարեց, այսինքն երբ որ 91 թվին մենք անկախացանք, դեռ Հայաստանում վարվում էր սովետական, այսպես ասած, հաշապական հաշվառում, այո, և արդեն 2000 ներեղություն 2000 թվին, երկուհազարականների սկիզբ, այո, այո, որոշվեց ընդունվեր ազգային ստանդարտները, և Հայաստանը անցում կատարեց միջազգային ստանդարտների, իհարկե ընդունեց ստանդարտները, հարմարեցրեց հայկական իրականությանը, և դրան կոչվեցին ազգային ստանդարտներ, որից հետո մինչև 2008 թվականը աշխատեցին ազգային ստանդարտները, և հետո արդեն ընդունվեց միջազգային ստանդարտները, որը սանդղակով սենց համաչապ արդեն անցում կատարվեց։ Այս պահին Հայաստանում գործում են հաշվապահական հաշվառման միջազգային ստանդարտները, որին հետևում են, կարելի ասել, աշխարհի շատ երկրներ։ Այո, շատ ովքեր, հա, այսպես ոչ թե սոցիալիստական, հա, ճանապարհներ շարունակում, այլ սա բնորոշ ավելի ժամանակակից, հա, կապիտալիստական մոտեցումներին, եթե կարելի այսպես ասել։ Ահա, հաշապահությունը առհասարակ, հա, որպես գիտություն ասեմ, թե ուղղություն ասեմ, 100% ճշգրիտ է։ Կարելի ասել, այո, ճշգրիտ մասնագիտությունը։ Իսկ մարդկային գործոնի սխալ այստեղ ինչ տոկոս է կազմում։ Մարդկային գործոն կա զուտ ձևակերպումների մեջ, վերլուծությունների մեջ, որովհետև համենայն դեպս մարդկային գործոնը այդտեղ աշխատում է, և նաև հենց ստանդարտները, որ գրվել են, այնտեղ ասվում է, որ ստանդարտները գրվել են տնտեսագետների համար, և դա կախված է նրանց բանականությունից, թե ինչպես նրանք դա կտրամաբանեն, կվերլուծեն, կպատկերացնեն, այսինքն մարդկային գործոնը այստեղ աշխատում է։ Այսինքն մարդ պիտի հասկանա, որ պիտի ունենա բարձր IQ, որպիսի լինի այդ ասպարեզում հասնի հաջողության։ Այո, գիտեք ինչ, այս մասնագիտությունն էլ ունի իր սանդղակները, կարելի է տարիներով և ամբողջ կյանքի ընթացքում աշխատել հաշվետար ինչ-որ մի տեղ, կատարող լինել, հա, կարող ես լինել ավագ հաշվապահ, գլխավոր հաշվապահ, ֆինանսիստ լինել, հա, շատ մեծ տարբերություններ կան, թե մենք որ այդ սանդղակի աշճանի վրա ենք գտնվում և ինչ աշխատանք ենք կատարում։
ինչքան բարձրանում է սանդղակը, այնքան ավելի մասնագիտական լուրջ կրթություն է պահանջում եւ վերապատրաստում։ Այո, ես այս տարի օրինակ պատրաստվում եմ երկու քննություն հանձնել որակավորման հաշվապահների եւ աուդիտորների պալատում, որը կտա ինձ արդեն միջազգային գլխավոր հաշվապահի որակավորում։ Այսինքն տարիքը կապ չունի։ Պետք է սովորես։ Ճանապարհով որ գնում ես, այո, պետք է սովորես, պետք է վերապատրաստվես եւ անընդհատ աճ, անընդհատ մասնագիտական աճ, անընդհատ զարգացում է պետք, որպեսզի, ինչպես ասում են, պետք է վազես, որ մնաս նույն տեղում, այս էստեղ էլ է նույնը։ Իմ արջև նստած է հայուհի, կարելի ասել, հա, մեր օրերի ժամանակակից հայուհի կերպարի դա այսօր ես գործնեմ, ինչ առումով։ Բացի այն, որ դուք այս շատ կարևորում եք, հա, ինքնակրթությունը, զարգացվածության աստիճանը, որ մշտապես քայլել ժամանակի հետ համընթաց, ունենալով նաև, հա, գրավիչ աշխատանքային առաջարկներ, նաև աշխատավայրեր այսպես փոփոխելով, դուք այդ ամենով չսահմանափակվեցիք, այլ որոշեցիք ստեղծել ձերը, ձեր սեփական գործը, բացելով ձեր ընկերությունը հաշապական։ Այ ինչի մասին է դա խոսում, դա խոսում է ինչ որ, հա, այսպես հաջողությունների գուցե ոչ բավարար քանակի մասին, թե պարզապես կար ձգտում այնուամենայնիվ նաև մտնել գործարար դաշտ։ Ուրեմն շատ հետաքրքիր է եղել մեր կենտրոնի ստեղծումը։ Ես 2005 թվականներ աշխատում էի ամերիկյան մի կազմակերպությունում, որը շատ հանկարծակի, ոնց որ 5-7 օրը ասեց, որ 2-7 օրը գրասենյակը արդեն փակվում է։ Ընդամենը 2 օր էր մեջտեղում մնում։ Բաժնում կային հաշվապահներ, որոնք աշխատում էին այդ կազմակերպությունում եւ մնալու էին անգործ։ Բայց քանի որ մենք թիմ էինք, միասին աշխատում էինք, ես մտածեցի, այստեղ ծեմ ինչ-որ մի հատ բաժին, դեռ ֆիրմայի մասին չէի մտածում։ Վարձեմ մի տարածք, այդ մարդկանց հետ աշխատեմ, վերապատրաստեմ, իրենք կօգնեն ինձ օգնել իմ արդեն ազատ գրաֆիկով ունեցող այլ հաշվառումները, եւ կողքից կվերցնենք էլի ֆիրմաներ, կվարենք եւ իրենք էլ աշխատատեղ կունենան։ Այսինքն ֆիրմա ստեղծվել է աշխատատեղ ստեղծելու համար։ Իրենք եղան իմ առաջին ուսանողները։ Ես աշխատեցի իրենց հետ, արդեն ֆիրմաներ էին գալիս, խմբեր էին ձևավորվում դասընթացների, ես էի ուզում սովորել, նա էի ուզում սովորել, արդեն սկսեցին համախմբվել, խմբեր էր հավաքագրվում։ Եվ եկավ 2008 թիվը, ես հասկացա, որ արդեն գործող բիզնես է սա, եւ պետք է գրանցել արդեն։ Բայց ֆիրմայի ստեղծման հիմքը եղել է աշխատատեղերի ստեղծումը։ Եվ ասեմ, մինչև օրս այդ սկզբունքը դեռ մնացել է։ Մեր կենտրոնում սովորող ուսանողները, լավագույններին մենք պահում ենք հենց մեզ մոտ աշխատանքի, նորից շարունակում ենք իրենց հետ աշխատանքը, վերապատրաստում ենք եւ արդեն կադրեր ենք ստեղծում։ Եվ մնացածին էլ փորձում ենք տեղավորել աշխատանքի, որովհետեւ ես արդեն ասեցի, որ կա այդ խնդիրը սկսնակներին աշխատանքի տեղավորումը։ Իսկ մտակարում եք նաեւ կադրերին։ Այո, այո, մեզ շատ են դիմում, այո, մեր մոտ սովորած ուսանողներին խնդրում են, որպեսի առաջարկենք կադրեր, որպեսի աշխատեն իրենց մոտ։ Եվ այնպիսներ ստանձնելով նաև, հա, այ գործարարի դերը։ Հաշապա, որ նաև արդեն ոտք դրեց դեպի գործարար աշխարհ։ Շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր։ Ես ասեմ, որ հաճույքով եմ ես աշխատում, հաճույքով եմ կազմակերպում բիզնեսը, ես սիրում եմ մեր թիմին, շատ հետաքրքիր թիմ է, շատ լավ թիմ է, ես ողջունում եմ իրենց։ Նաև Facebook-ում եք շատ ակտիվ, սոցիալական ցանցերում, մշտապես աներկայացնելով նաև թիմի հաջողությունները, հրապարակելով նորությունները ընկերության մասին։ Այսինքն, այստեղ շատ կարևոր է, երբ հիմնադիրը, տնորենը, լինելով նաև գործի մասնագետ, գործի պրոֆեսիոնալ, նաև կարողանում է իրեն դրսևորել որպես գործարար եւ մենեջեր արդեն աշխատանքում իր ընկերությունում, որտեվ շատ-շատները կարող են բացել ընկերություն, բայց չկարողանան այն կառավարել, հանձնելով կառավարում մեկ այլ անհատի։ Ձեր առումով կարելի ասել, մի քանիսը, այսպես մի քանի հատկություն կարևոր զետեղված է մեկտեղում։ Ուրեմն, որպես մենեջեր, որպես հաշվապահ եւ որպես դասընթացավար, դրանք շատ տարբեր են իրարից, բայց կարծես թե ես համատեղել եմ եւ դա ստացվում է ինձ մոտ, այսպես ասեմ, համեստ չլինեմ, երևի պատճառը նա է, որ ես սիրում եմ իմ աշխատանքը։ Այ երբ որ առաջին դասը սկսվում է, ես ապրումների մեջ եմ, ովքեր են եկել, եւ այն առաջին նյութը, երբ որ տալիս եմ եւ տեսնում եմ այն փայլը ուսանողի աչքում, որ ընկալեց նյութը արդեն, դա արդեն ինձ համար հաղթանակ է։
Օրինակ մեզ մոտ դասընթացները շատ փոքր խմբերով են անցկացվում, 5-ից 6 հոգի, ոչ ավել, որովհետև 5-6-ի հետ ես լիարժեք անհատապես աշխատում եմ։ Ավել չեմ վերթում, որպեսզի ես ունենամ լավ արդյունք, որպեսզի այն նյութը, որ ես կտամ, որը մշակվել է իմ կողմից, լիարժեք ընկալելի լինի, եւ ուսանողը մեր կենտրոնից դուրս գա որպես մասնագետ, լիարժեք նյութը վերծրած։ Դա շատ կարևոր է ինձ համար։ Ահա այդ թվարկվածի հետ մեկտեղ նաև չմոռանանք, որ նաև կա ընտանիք, կա ամուսին և երեք զավակների մայրիկ եք։ Այո։ Եվս մեկ կարևոր, հա, ոլորտ կարելի ասել կյանքի, ինչպես է հաջողվում համակարգել այդ ամենը, վարելով սեփական բիզնեսը և իհարկե կատարելով ընտանիքի մայրիկի պարտականությունները։ Ես ասեմ, որ շնորհակալ եմ ամուսնուս դրա համար, որովհետև երբ որ 17 տարի առաջ ստեղծվեց բիզնեսը, և շարունակում էր իր ճանապարհը, մեծ դեր ուներ ամուսնուս աջակցությունը, այո, մեծ։ Բնականաբար բիզնեսը ընտանիք պահելու համար չէր, ամուսինս հոգում է այդ դե հայկական ընտանիքը բնականաբար ամուսինն է վերցնում վրա մեծ։ Բայց ինքը գիտեր, ես ինչքան եմ սիրում իմ մասնագիտությունը եւ իմ աշխատանքը, եւ ամեն կերպ ինքը օգնում էր, իմ կողքը կանգնած է եղել, որպեսզի օգնի ես այդ ճանապարհով անցնեմ։ Ես շնորհակալ եմ։ Այստեղ կարևոր է։ Եթե փորձենք հա գլոբալ նաև դիտարկել, այ հաջողություն որպես ինչը կոչեք, այ դա սեփական բիզնեսի հիմնումն է, գուցե անցած ճանապարհը, աշխատատեղերը, կրթությունը, սերը, ինչն է ձեզ համար հաջողությունը ձեր ասպարեզում։ Քանի որ այստեղ ես մասնագիտական խոսք որպես պետք է ասեմ, ընդհանրապես մարդու կյանքում հաջողությունը դա լավ ընտանիքն է։ Դա իմ համար առաջնային է։ Եվ շատերը, երբ որ ես երրորդ բալիկն էի արդեն ունենում, շատ զարմացած էին, որ կա բիզնես, կա հաջողված ընտանիք, եւս նոր հոգս, հա, ուշ տարիքում 35-36 տարեկանում նոր ծնվեց բալիկը, բայց իմ համար այդ ամեն ինչով հանդերձ առաջնային է ընտանիքը։ Առաջնային են երեխաները։ Եվ հետո նոր արդեն մասնագիտական հաջողությունները։ Նաև սովորելու ցանկությունը։ Նաև սովորելու ցանկությունը, այո։ Ուր է տանում այս ճանապարհը։ Գուցե եւ այս բիզնեսի կողքին, հա, ծնվի երկրորդը, երրորդը, որպես այսպես դուստր ձեռնարկություն, ուր է տանում ճանապարհը առասրա, կամ դարձյալ շարունակելու եք թակել, հա, տարբեր դասընթացների դռներ, սերտիֆիկատներ։ Անպայման։ Անպայման։ Շարունակելու եք։ Անպայման շարունակելու եմ, եւ ես նշեցի, որ այս տարի արդեն ես երկու պարտադիր քննություն ունեմ, որ պետք է հանձնեմ, որպեսի որակավորումը ստանամ, անպայման։ Եվ ասեմ նաև, ինձ օգնությանը եկել արդեն իմ մեծ տղան, որը արդեն 24 տարեկան է, և ինձ համար շատ զարմանալի նա ընտրեց այս ճանապարհը։ Հիմա ավարտել է արդեն տնտեսագիտական համալսարանը, և մեր կենտրոնում, Էլֆոր հաշվապահական կենտրոնում արդեն ընդունվել է, մոտ 2 տարի արդեն աշխատում է և շարունակում է ճանապարհը, մայրիկի ճանապարհը։ Այո, ես շնորհակալ եմ իրենից, այո։ Ես հաջողություններ եմ ուզում մաղթել, և ամեն անգամ, երբ զրուցում եմ այ մեր, հա, մերօրյա հայուհիների հետ, ովքեր ունեն իսկապես կամային բարձր հատկանիշներ, հաճելիորեն ուշտ զարմանում եմ, այլ շատ ուրախանում եմ, որովհետև հայուհին առհասարակ շարունակում է պահպանել իր դիմագիծը, իր դեմքը, մանավանդ այն հայուհին, ով շարունակ սովորելու, կրթվելու ցանկություն ունի, և իհարկե նաև կարողանում է իր խոսքը ասել նաև բիզնեսի դաշտում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ հանդիպման համար, հետարքի զրույցի համար։ Մենք հրաժեշտ կտանք Մելսարանին, հաջողության նոտաներ ուղիղ եթերում, իմ այսօրվա զրուցակիցը գործարար Իլիշան Ազարյանն էր, եթերում աշխատեց Տիգրան Հարությունյանը, կհանդիպենք։